Մեր ձևով ժողովրդական շարժումը Աջափնյակում բացեց շարժման 3 գրասենյակներ։ Դեկտեմբերի 21-ին Մեր ձևով ժողովրդական շարժման անդամները այցելեցին Երևան քաղաքի Աջափնյակ վարչական շրջան, որտեղ Բաշինջաղյան 198/92, Բաշինջաղյան 168/2 եւ Սիլիկյան Հ այերորդ հատված 16-րդ հասցեում պաշտոնապես բացվեցին շարժման միանգամից 3 տարածքային գրասենյակներ։ Բացման արարողությունների ժամանակ շարժման համակարգող Նարեկ Կարապետյանը խոսել է շարժման անելիքներից եւ պատկերացումներից, շփվել քաղաքացիների հետ, լսել նրանց խնդիրները։ Բայց հայ են էլի բոլորը, ասենք նույն կարող է ես ստեղ լինեի, դիմացս մի հատ է Նարեկ Կարապետյան այնտեղ լիներ։ Հայ էին բոլորը, ինչ նիկոլական, ինչ եկեղեցուն, բոլորն է պետք է եկեղեցուն պաշտպանեն։ Որ օր ենք հասել, որ մեր արանքը պետք է ոստիկան լինի։ Էդի սարքած ճանապարհը, ժողովուրդ ջան, որովհետև բոլորը գիտեն, որ երբ մենք միասին ենք, մենք ավելի մեծ հնարավորություններ ունենք, մենք ավելի հարուստ ենք դառնում, որովհետև տարածաշրջանի բոլոր երկրներից ամենագործունյա ազգը էս ազգն է։